սուբսիդիաներ պետական կազմակերպություններին, խնդրեմ մանրամասնել, թերևս իհարկե տրամաբանություն անշուշտ դրա մեջ կա, հասկանալի է, բայց ոչ պետական կազմակերպություններին 4571-ից ավելի, այս այլ անշուշտ մանրամասնելու կարիք ունի ոչ պետական կազմակերպություններին սուբսիդիաներ։ Ինչ վերաբերում է ոչ պետական հատվածին սուբսիդարվող գումարներին, ապա ուզում եմ նկատենք, որ ջրի օգտագործման համար տրամադրվող սուբսիդիաների մի մասը, որը մեծածախի համար չի տրվում, այլ տրամադրվում է Եվրոպան համակարգի ջրի օգտագործողների ընկերությունների և միությունների, նրանք իրենցից ներկայացնում են ոչ պետական կազմակերպություններ, և այդ տեսակետից դասակարգվել են իրենք հենց այդպիսի ջոհների մասնախոսքը, իրենք հենց ոչ պետական կազմակերպությունների կարգը, թիվը, այս ամբողջը իրենց, այս ամբողջը հենց իրենց է վերաբերվում, եթե չեմ սխալվում, բայց կճշտենք, ձեզ կասենք, այսինքն այդ ցանկն էլ առանձին պատետի մեջ կա, միայն ձեզ չի, որ ինչպես ես դրա համար հիմա դժվարանում եմ ասել ինքը հենց դրա մեջ է, թե ոչ, բայց ցանկը կա պաթետի մեջ, ձեզ հետո ասում եմ ձեզ կտանք, դա բոլորի համար հասանելի է, այլ այնպես չի, որ ձեզ գաղտնի բան ենք տրամադրելու և դա մյուսներին։ Ինչ վերաբերում է երրորդին,